Միջին վիճակագրական տղամարդ, որը պատահաբար դառնում է միլիոնատեր, նրա խաղաղ կյանքն ավարտվում է, սկսվում են տագնապալի օրեր։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի շրջանավարտներից կազմված թատերախումբը ներկայացնում է Ռեյ Կունիի հայտնի ծիծաղելի փողեր պիեսի հիման վրա բեմադրված օդանավակայան թե դիահերձարան կատակերգությունը, արագ երկխոսություններ, անսպասելի մուտքեր, իրավիճակային հումոր, արդի շեշտադրումներով։ Այո, Սիդնեյի և Պերիսը Ադելայդայից։ Ադելայդան և Պերիսը Սիդնեյից։ Երկու ստեղծագործական կազմ ա ունեցել պիեսը, սկզբից մենք մտածեցի, որ պետք է հենց դերասանների հետ անել, այսինքն արդեն պրոֆեսիոնալ, երկար ժամանակվա փորձ ունեցող, նույնիսկ փորձերի sense չիտկաներ ունեցանք, բայց ինչ որ պայմանավորված, ինչ որ տենց դեպքերով, պատերազմ, COVID, շատ շուտվա բան եմ ասում, ինչ որ ստոպ եղավ ներկայացման փորձերը ու երբ որ արդեն պատերազմից հետո սկսեց կյանքը նորից, ինչ որ մի ձև պետքա սկսեինք մի տեղից, ինչ որ մի բան անել, մարդիկ գային եւ լավ որակով նաեւ կոմեդիա նայեին, մտածեցի, որ պետքա սկսենք, բայց այս անգամ արդեն հրաժարվեցի այն մտքից, որ պետքա լինեն պրոֆեսիոնալ դերասաններ, թեպետ իմ կազմն էլ նոր ընտրված կազմն էլ արդեն պրոֆեսիոնալ են, բայց մտածեցի, որ պետքա լինեն նոր դեմքեր եւ նոր դեմքեր գտնելու համար առաջին, այսպես ասած, տեղը, որ մտածեցի, դա հենց պետքա լիներ Թատերական ինստիտուտը։ Դերասանների ընտրությունը ռեժիսորի համար դարձավ գլխավոր մարտահրավերը, երիտասարդներից շատերին հնարավորություն տալով առաջին անգամ ներկայանալու մեծ բեմում։ Մինչև էդ էլ եղել մեծ բեմում խաղալու փորձեր, բայց կոմեդիա ժանրում կարելի ասել առաջինն էր։ Ու երկու սեանս, ինչ-որ լեփլեցում դահլիճ ու կարելի ասել առաջինն էր արդեն որպես խոսքային կերպար, էլի։ Մնացած դեպքերում մասսայական տեսարաններ եւ այլն, բայց խոսքով առաջինն էր։ Խառը էմոցիաներ էին ներկայացումների ընթացքում նույնիսկ մի քանի անգամ ոտքս եմ վնասել, ձեռքս եմ վնասել ու դեկորացիաներել եմ վնասել, խաղընկերներիս եմ վնասել առաջին սեանսի ժամանակ իսկական տորթ էր ու տորթի մեջ էինք էլ ու հետո բոլորի շորերը տենց աղավաղել էի։ Կապիտանի կերպարը, տղամարդկային ինչ-որ է ձգվածությունը, ինձ գրավեց ճիշտ ասած կերպարը։ Դրա համար ինձ հետաքրքիր էր փորձել ու սա ինձ համար հնարավորություն էր չմնալ տեղում, այլ շարունակել իմ սովորած այդտեղ ցույց տալ։ Բարդությունը նրանում էր կայանում հիմնականում կերպարի մարմնավորման, որ ըստ պիեսի տղամարդ է այդ կերպարը եւ մենք դարձրել ենք կին, այդ ձգվածությունը պահելը մի քիչ տղամարդկային կին է։ Ներկայացման ուղերձը հստակ է, ամենամեծ փորձությունը հարստանալը չէ, այլ սեփական խղճի հետ գործարքի չգնալը։ Հերոսների համար յուրաքանչյուր որոշում դառնում է ճակատագրական, նոր կյանք սկսել, թե բարոյապես կործանվել։ Մեր ներկայացումը, որ ինձ հարցնում են ունի տարիքային սահմանափակում, ես ասում եմ այո, ունի, բայց ասենց ասեմ, մենք փորձել ենք պահել բոլոր ցենզերը, ինքը մաքուր խոսք է, գրական խոսք է, չկա կենցաղային վիճակներ, կենցաղային խոսակցություն եւ չկան բաց տեսարաններ, որտեղ որ մարդիկ օրինակ կամաչեն։ Շեշտադրում ենք կատարել նաեւ երաժշտությունների վրա, ինքը հագեցած է շատ երաժշտությամբ, նույնիսկ դրա մեջ մենք ընտրել ենք միայն դասական ստեղծագործություններ։ Բոլորը սիմֆոնիկ նվագակցությամբ ստեղծված ստեղծագործություններ են, բոլորին հայտնի նաև շատ հայտնի ստեղծագործություններ են, Օֆենբախից սկսած մինչև Կարմեն։ Հանդիսատեսին սիրով հրավիրում են դիտելու այս կատակերգությունը, ականատես լինելու միլիոնատեր գլխավոր հերոսի ընտրությանը, դեպի օդանավակայան, թե դիահերձարան։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։